Ռուս դաշինքի նախընտրական ցուցակում ընդգրկված են Երևանի ավագանո ելքխմբակցության գործող անդամները։ Սեպտեմբերի 23-ին միասին աշխատանք ունենք անելու, սեպտեմբերի 23-ին համատեղ ձևավորելու ենք նոր քաղաքային իշխանություն, որը ստանձնելու է Երևանի կառավարման պատասխանատվությունը այդ 5 տարիների ընթացքում։ Ձեր ընտրությունից է կախված լինելու, թե ինչպես է զարգանալու Երևանը, արդյոքային լինելու է արդար և արդյունավետ կառավարվող։ Սա իրականացնելու համար լույս դաշինքը ձեզ է ներկայացնում իր բանաձևը, զարգացման շատ բան։